Իրանական նավթ, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Այս հարցը երկար տարիներ մնացել էր իմ մոտ, և նույնիսկ մոռացել էի այս մասին, միայն սրանից մի 40 օր առաջ եմ հիշել այս հարցը։ Իրանի տարբեր դեսպանատներ ուղարկել եմ հայերեն և իրաներեն վատ թարգմանած տարբերակները, որպեսզի նայեն, նաև կարող եք արագացնել և դիտել այս ֆիլմը, նաև ինքներդ դիմեք Իրանի Հանրապետությանը։ Ինչ է տեղի ունեցել 1988 թվականի հունվարին, մինչև Սումգայիթյան ջարդերի սկսելը, դեռ այդ ժամանակ հանգիստ էր, նույնիսկ տեղյակել չէինք, վերադառնալուց հետո միայն ընդամենը 10 օր հետո սկսվեց Սումգայիթյան ջարդերը։ Ինչն էր պատճառը, որ ես մեկնել էի Բաքու և Պրիմորսկ, որը գտնվում է Բաքվից ոչ հեռու, քաղաք է կարելի ասել, դա ֆրանսիական գործարան էր, շատ մեծ ֆրանսիական գործարան, և միգուցե դրա համար նաև նրա կողքերը կառուցել էին տներ, և այդ քաղաքում էր հիմնականում մեր կամանդիրովկան։ Քանի որ ֆրանսիացիները իրենց սարքավորումները թանկ էին վաճառում, ադրբեջանցիք պատվիրել էին մեզ, քանի որ զբաղվում էինք դրանով, ավելի էժան այդ սարքավորումը իրենց տրամադրել, որը իրենց վրա նստում էր մոտ $100 ամեն մի հատը, մի փոքրիկ սարքավորում, և մենք նրանց առաջարկեցինք 12 ռուբլով, հասկանալի է արդեն տարբերությունը, և դրա համար երկու շաբաթ հունվարի 12-ից էր կարծեմ գտնվում էինք Ադրբեջանում երկու հոգով և այդ Պրիմորսկ քաղաքում։ Ինչի համար այս ամենը հիշեցի, այդ Պրիմորսկ քաղաքում կատարվում էր անտենաներ, պատրաստվում էր անտենաներ, ֆրանսիական շատ բարձր կարգի սարքավորումներ էին այդտեղ տեղադրված, այդ ժամանակ տարբեր տեսակ լազերային և այլ ստուգումներ, այդ խողովակները, լիստերից ստանում էին խողովակներ և պատրաստում այդ աշտարակները։ Այդ թվականին, երբ որ մենք այնտեղ էինք, դա Գորբաչովի ժամանակներն էր, այնտեղ արդեն կառուցվել էր 150 մետրանոց աշտարակը և մեզ առաջարկում էին մնալ մոտարապես 14-15 օր, որպեսի տեսնենք նաև նրա տեղափոխումը ծով, նա ցամաքի վրա էր, հետո քաշելով տանում էին ծով և տնկում, որտեղ իրենց պետք էր, նրա բարձրությունը 150 մետր էր, որից հետո դրանք պետք է կառուցեին 350 մետրանոց անտենա, որը պետք է Էֆելյան աշտարակի բոյը ունենար։ Պատկերացնում եք Էֆելյան աշտարակի բոյ, բայց ես ասացի, դա այս սարքավորումները, այս ամեն ինչը, երբ որ գլխավոր ինժեների հետ խոսում էինք և մեկ զամդիրեկտորի, զամդիրեկտորն ասեց, որ ադրբեջանցի էր, գլխավոր ինժեների տեղակալը հայ էր, գլխավոր կոնստրուկտորը ռուս էր, կային եվրեներ, նույնպես, որտեղ որ գումարի հարց էր, ադրբեջանցիք էին, որտեղ խելքի գործ էր, դրանք տարբեր երկրների Հայաստան, Ռուսաստան և հրյաներն էին այդտեղ աշխատում։ Եվ այդ զամդիրեկտորը ասաց, ինչ է դա թանկ, ասացի 350 մետր դա Էֆելյան աշտարակի բոյն է և այն մածերալները, որը ես ձեր մոտ տեսնում եմ, այդքան առելի աշխատանքները,
ասեցի չեսնելու ենք Իրանի սամանին մոտ եւ այնտեղից մտնելու ենք Իրանի նավթի երակներից մեկը, որտեղից քաշելու ենք այդ նավթը, բայց ասացի, որտեղից գիտեք, որ այդքանը, քանի որ այդ ժամանակ Սովետական Միությունը տեզերքից նույնպես նկարահանումներ էր անում եւ այդ նկարահանումների ժամանակ կոնկրետ Ադրբեջանին տվել էին տեղը, դա ես այդ մարդու խոսակցությունն եմ լրիվ ասում, տվել էին տեղը, թե որտեղ մտնել, ինչպես, ինչ անել, որպեսի իրանական նավթը քաշել։ Եվ այդ տարիներին արդեն այն ժամանակ կային այսպիսի աշտարակներ, այս կարուսները չկային, եւ հետագայում կարուսվեց ազերիների այսպիսի աշտարակներ, որը տեղադրվեց ծովում։ Այսինքն, եւ այստեղ նաեւ մեկ պարզաբանում, օրինակ Տյումենի եւ եթե Բաքվի նավթը համեմատում ենք ավիատեխնիկայի համար, Բաքվի նավթը ավելի օգտակար է, քան Տյումենինը, նա նույնիսկ չեն էլ օգտագործում, քանի որ մեջը մեծ քանակությամբ պարաֆին է պարունակում, իսկ Բաքվի նավթը ավելի մաքուր նավթ է։ Բայց ասացի, ահա, խոսակցության սկզբում ես ասացի, որ բայց դուք այդքան պաշարներ որտեղից ունեք, ես նայելով այս ամենը, նաև ծովում լինելով, եւ հենց այդ ժամանակ նա ասեց, որ մտնելու են իրանական թևը եւ իրանական թևից մեկ երակից քաշելու են իրանական նավթը։ Եվ հետագայում այս օրերին մոտ 40 օր ուսումնասիրում եմ եւ մի երկու հոգու հետ կապ ունենալով, պարզեցի, որ իրականում այնտեղ շատ աշտարակներ է կառուցվել եւ հենց պատճառը նա է, որ նրանք մտել են այդ երակի մեջ եւ իրանցից չեն կարող դա հասկանալ, կամ չեն հասկանում, կամ չեն ուզում, կամ միգուցե պայմանավորվածություն ունեն։ Եթե նայում ենք այդ աշտարակների խումբը, մոտավորապես այսպես դասավորված են, այստեղ նաև սկսվում է Իրանի սահմանը, Կասպիս ծովում։ Եվ այստեղ ինչն է կարևոր, նաև մեկ լրացում այժմ կատարեմ, եթե այստեղ մենք տեսնում ենք Իրանի քարտեզը, ապա այս մասում նրանք արդեն մոտեցել են իրանական նավթին, եւ հիմնականում ինչ է տեղի ունեցել, մենք նաեւ պատրաստեցինք այսպիսի մի բան, պատկերացեք, սա կտրվածք է, բոլոր կողմերից կտրվածք է կատարած, սա նավթի հորն է, սա պատկերացրեք այդ մեկ երակն է այդ նավթի, այստեղ այս հարթությունից ներքև արդեն երկրագունն է, իսկ վերևի մասը պատկերացրեք ջուրն է։ Ինչ են արել ադրբեջանցիք, իջել են եւ մտել այստեղ, որը իրենց մոտ է, եւ այստեղից նաեւ մեջով նրանք սուզվել են այնքան, մինչեւ հասնեն այս մակարդակի վրա, եւ ինչ են տեղի ունենա, նրանք ջուրը մղում են ներս, նավթը բարձանում է եւ միշտ նավթը իրենք քաշում են։ Եթե այսպիսին է տեսքը, ապա իրենց համար ավելի լավ, իրենք այստեղ են եւ ցանկացած պահի նրանք հանում են այդ նավթը։ Իսկ եթե ինչ-որ մակարդակից արդեն իջնի չեն կարող, ապա նրանք նույնպես այստեղ հնարքներով, որը նույնպես ֆրանսիա-անգլիական սարքավորումներ են, ջուրը մղում են այստեղ եւ այստեղից նավթը բարձանալով իրենք անտենաները տնկելով այստեղ, կամ անտենան այստեղ, իրանական նավթը քաշում եւ տանում են, քանի որ ըստ ստատիստիկայի եւ Ադրբեջանի Կոսմոսից կատարած ըստ նրանց զամդիրեկտորի արած հայտարարության, Ադրբեջանի նավթը նրանց բավական չէր նույնիսկ 2012 թվականը, բայց Ադրբեջանը 2022 թվականն է
մեծ քայլերով նորից նավթ է վաճառում։ Կասպից ծովը ինձ թվում է և բոլորին է հայտնի, որ այդքան էլ մեջ չէ, 1900-ական թվականներին անգլիացիք Նոբելը, հայերը Մանթաշովը արդեն այդ ամենը հանում էին։ Եվ որից հետո Սովետական Միությունը, քանի որ ռազմական և ընդհանրապես ավիացիայի համար Բաքվի նավթներ ավելի օգտակար, Բաքվի նավթը անխնա օգտագործում էին։ Եվ դրանից հետո Ադրբեջանը վաճառում է Եվրոպային և նույնիսկ նավթամուղ է տեղադրված։ Հաշվարկները ցույց են տալիս, որ նա անպայման, ինչպես իրեն զամդիրեկտորը Պրիմորսկի այդ գործարանի ասեց, քանի որ այն ժամանակ Սովետական Միություն էինք, նա մեղք էլ չուներ, նա պետք է ծակվեր ասեց։ Դրա համար ադրբեջանցի կամ մտել են այստեղ, այս ձևով կամ մտել են այս ձևով և իրանական նավթը հանում են։ Իրանցիները կարող են սա ստուգել մի քանի ձևով, նույնպես կատարելով տեզերքից նկարահանումներ և որքան պաշարներ է մնացել Ադրբեջանի և ինչպես է նա ներխուժել իրանական նավթի հորի, որը հիմնականում գտնվում է այստեղ, ամենամեծ քանակությունը, և նրանք այդ մեկ ճյուղի վրա նստելով ամբողջից կարող են հանել տանել։ Դա պատկերացրեք, մի մեծ վաննա է սա, վաննայի մի կողքը անցք բացելով, քանի որ նավթը ջրից թեթև է, ինչ են նրանք անեն ջուր այստեղ, նավթը պետք է բարձանա ավելի վերև, սա արդեն, սա դեր հողն է, այստեղ նավթն է, նավթի ծով, ծովի տակը նավթի երկրորդ ծով պատկերացրեք, և այստեղ ջուրը բարձանում է, իշնում է ներքև, նավթը բարձանում է վերև, նորից սկսում են իրենք քաշել, որքան իրենց հարկավոր է, նույնը այստեղ հակառակ ձևով։ Այնպես որ Ադրբեջանի նավթի պաշարները վաղուց հատել են, որը սա պատահականորեն մեզ ասաց այդ զամդիրեկտորը, և որ կոնյակ էինք խմում և միասին նաև ռեստորանում էինք նրանց ինժիների, մի հրյա գլխավոր կոնստրուկտորի և զամդիրեկտորի հետ, այդ ժամանակ զամդիրեկտորը ներողություն խնդրեց, որ չէր կարող, դիրեկտորը շատ մեծ շնորհակալություն մեզ այդ սարքերի համար, երբ որ զրուցում էինք, նորից այնտեղ կար նաև ազերի մի անձնավորություն, որը ազերիներին չէր սիրում, և հետո երկար զրուց ունեցավ հաջորդ օրը ինձ հետ, մեզ հետ ավելի ճիշտ, որ հայերին, ռուսներին, ինտելիգենտ ադրբեջանցիներին դուրս են հրավիրում Բաքվի կենտրոնից, ծայրամասերում նոր տներ պատրաստում, իսկ այս գեղեցիկ թաղամասերում տներում բերում են գյուղերից, որոնք փոխաններում հավաքել են միլիոններ ոչխար վաճառելով, ասում են նույնիսկ վաննաներում և տներում են ոչխար պահում, և ասում էր, որ զզվում է ինքը իրենց այդ տեսակից, ճիշտ է, կային ինտելիգենտ և զարգացած մարդիկ, նույնպես չես կարող ասել, որ չկային, բայց սա ազերական խաղի մի տեսակ է, քանի որ ոչ ծովն է իրենցը, ոչ այդ երկիրը, որտեղ իրենք ապրում են, դա մեր իրանցիների այդ երկու լեզգիներ և թալիչների հայրենիքն է, և դրա համար նրանց համար տարբերություն չկա ումից ինչ են կողոպտում, և այս ճանապարհով նրանք իրանական նավթը այժմ կողոպտում են, իմ հաշվարկներով եթե այդ մարդու ասասները ճիշտ են, ապա արդեն տրիլիոններ, մի քանի տրիլիոն Ադրբեջանը պետք է գողացած լինի իրանական նավթից, այսքանը։